Սիրելի հայրենակիցներ, գիշերը ժամը 4:45 է եւ երբ սովորաբար այս ժամին մենք քնած ենք մեր տաք անկողնում, աշխատանքի են դուրս գալիս կոմունալ ծառայության աշխատակիցները։ Նրանք ցրտին, անձրևին կամ ձյան տակ, ինչպես այսօր, կատարում են իրենց աշխատանքը, որպեսզի մենք արթնանանք մաքուր եւ կոկիկ քաղաքներում ու գյուղերում։ Եւ ահա որոշել եմ մեր քույրերին եւ եղբայրներին մարզպետի շնորհակալագրի եւ դրամական խրախուսանքի արժանացնել։ Բարև ձեզ։ Մարզպետն եմ։ Այ կեղտոտ ա ձեռքերս։ Ոչինչ։ Շնորհակալագիր եմ ձեզ փոխանցում ձեր կատարած աշխատանքի համար եւ փոքրիկ խրախուսանք։ Մենք մաքուր քաղաքում զարթնում ենք ձեր շնորհիվ։ Մենք ձեր մասին լսել ենք, շատ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր կատարած աշխատանքի համար։ Ձեր նոր տարին շնորհավոր։ Լավագույնը ձեզ, ձեր ընտանիքներին, լավ եղեք։ Հաջողություն ձեզ։ Ապրեք։ Շնորհակալ եմ։ Եկել եմ շնորհակալագիր տամ ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Շնորհավոր, լաւ տարի լինի։ Շնորհակալ եմ։ Եղբայր ջան, մարզպետն եմ։ Շնորհակալագիր եմ ուզում փոխանցեմ։ Տարիդ շնորհավոր, շնորհակալ եմ քո կատարած աշխատանքի համար։ Ապրես։ Շնորհակալագիր եմ ուզում ձեզ փոխանցեմ ձեր կատարած աշխատանքի համար։ Տղեկ ջան, մաքուր քաղաքում ձեր շնորհիվ ենք զարթնում։ Շատ շնորհակալ եմ, ձեր գալիք տարին շնորհավոր լինի։ Ապրեք, ձերն էլ։ Լավ լինեք, ցավդ տանեմ առայժմ։